շատ կարևոր գործով, իմպիչմենտից ավելի կարևոր գործով, Նիկոլ Փաշինյանին հեռացնելուց ավելի կարևոր գործով տեղում չէր։ Տիկին Ագնեսա Խանոյանը իմ համար անհայտ գործով, բայց երևի կարծում եմ ոչ պակաս կարևոր, քան Արթուր Խաչատրյանի գործն էր, էլի տեղում չէր։ Խոսքը կրկնում եմ, գնում է երկուշաբթի օրվա մասին, ժամը 12-ի մոտակայքում ցերեկվա, մեր ընտրած պատգամավորներից երեքից ում պետք է գնայինք, երկուսը տեղում չէին, պարոն Վարդենեն ընդունեց, ինչ որ նկարների ֆետիշ է այդ մարդու մոտ սկսել, ստիպում այն մարդիկ, ովքեր իր մոտ գալիս են, սա ինչ որ նկարների առաջ խոնարհվեն։ Ես էլ ասացի հարց չկա, ինչ ուզում եք շպագատ կիջնեմ, մենակ ստորագրեք, բայց ցավոք սրտի դա տեղի չունեցավ։ Ես ակնարկեց, որ վիրավորական խոսքեր եմ ասել, ես խոստացա, որ տեսախցիկների առաջ հրապարակային ներողություն կխնդրեմ ցանկացած բանի համար, ինչը նա կհամարի վիրավորական, ստորագրությունից հետո էդ էլ չազդեց։ Մի խոսքով լեզու թափեցի, ինչքան կարողացա, պարոն Մամիջանյան։ Ստորագրությունները այստեղ են։ Չեն ավելացել, 6 ստորագրություն։ Չեն ավելացել, 6-ն են։ Մենք ձեր թույլտվությամբ մի քանի եւս այցելություններ կունենանք, որովհետև կոնկրետ սրանով չի վերջանում։ Նաև մենք պլանավորում ենք, պարոն Մամիջանյան, արդեն փոքր խմբերով քաղաքում ճշտել, դիմում եմ ժողովրդին, եթե պատգամավորների, հատկապես չստորագրած պատգամավորների մասին է խոսքը, տեղերը կիմանաք, խնդրում եմ մեզ տեղյակ պահեք, մենք արագ արձագանքման խմբերով գնանք, կփորձենք այդ մարդկանց ստորագրել, բայց նաև ազգային ժողովում այս ձևաթղթով մեր վոյաժները կշարունակվեն ձեր թույլտվությամբ։ Շատ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Հերմինե ջան, մերի հասկացողությունը նորմալ է։ Նորմալ է։ Ջերմ բարևներ։ Անընդունելի է մինչ առավոտը։ Առավոտյան կարմիր բերետավորը հարվածել է Մերին Մանուկյան։ Հա, 24-ի լրագրող։ 24-ի լրագրող, այո, բանի Քասախի բանի ժամանակ, ցույցի ժամանակ, բայց փաստորեն նորմալ է մերի մոտ։ Դե ջերմ բարևներ։ Առողջություն փոխանցեք իմ կողմից նրանց։